Պարոն Սիմոնյան, դուք նշեցիք, որ ամենաբաց աշխատանքի տրամաբանության կողմնակիցն եք, ես նույնպես դրա համար, հարցս էլի վերաբերում է սահմաններին, այսօր մենք թվակոխում ենք 5-րդ ամիսին, ինչ ադրբեջանցիք ներխուժել են Հայաստան, Սև լճի և շորջայի վերին շորջայի սահմաններում, 4 ամիս առաջ հայտարվեց, որ բանակցություններ են տեղ ունենում ադրբեջանցների հետ, ես կխնդրեի որոշակի տեղեկություն այդ հանդիպումը, որ պետք է հույս ունեմ, որ կազմակերպվի, նաև հասկանանք 4 ամիս ինչ ենք բանակցում, ինչն է բանակցությունների առարկան և ինչ առաջընթաց ունենք այդ ադրբեջանցների հետ, որոնք հիմա գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ նաև ավելացնեմ, որ մարդիկ, որ պետք է հրավիրեն, խնդրեմ մի քիչ ավելի լայն վերցնեն, կարգուրս նախարությունից նաև ներկայացիչ գա, որը բացատրի, թե ընդհանրապես սահմանազատում, սահմանագծում, սկզբունքների այդ ինչ պրոցեսով առաջ գնում։ Նաև տնտեսական բլոկի ներկայացիչներ կան, որովհետև հասկանում ենք, որ Ադրբեջանի ձեռքում է հայտնվելու, ինչ ապրանք է մտնում Հայաստան, ինչ ծագման երկրից է մտնում, ինչ գնով է մտնում, ինչ քանակով է, և դա ինչ վնասան, ինչ պոտենցիալ ռիսկ է ներկայացնում Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար, ես ձեր առաջարկը հասկանում եմ և առաջարկում եմ պարոն Մինասյանի հետ, նաև աշխատանքի ընթացքում ես արդեն իսկ առաջարկեցի, որ գրավոր ձևով ունենանք առաջարկը, որպիսի քննարկման առարկան հասկանալի լինի։ Ինչ վերաբերում է տեղեկություններին, նախ և առաջ չեմ կարծում, որ ճիշտ է հիմա ուղիղ եթերով բանակցությունների մանրամասներ հայտնելը, և երկրորդը արդեն իսկ ասել եմ, որ պաշտոնական տեղեկատվությունից դուրս առավել ևս ճիշտ չեմ համարում հիմա որևիցե հայտարարություն անել բանակցությունների ընթացքի վերաբերյալ, քանզի դրանք կարող են ազդեցություն ունենալ անմիջականորեն բանակցությունների վրա։ Արձագանք։ Լավ, այդ դեպքում զուտ հիպոթետիկա իհարկե ինչքանով կազմեն, որովհետև ումից գաղտնիք ունենք ադրբեջանցիներից, ում հետ որ արդեն բանակցում ենք, այդ գաղտնի բանակցություններ, ոսկերչական բանակցություններ, ինչի շուրջ ուզում բանակցում ենք, այդ ամեն ինչ իհարկե լսել ենք և պրոցեսը որևէ լավ տեղ չի տարել, բայց ամեն դեպքում ես ուղղակի խնդրեմ այն մարդկանցում, որ պետք է հրավիրենք, նաև փունջը ավելի լայն բացենք և նաև չսահմանափակվենք միայն այս անցակետ դնելով, նաև շատ կարևոր է, որովհետև մենք թողեցինք, որ իրանք անպատիժ մնան Հայաստանում, և հիմա իրանք հայտնվել են ոչ միայն Հայաստանում, այլ նաև բացել են ոստիկանական կետ, հիմա արդեն ՄԱԿՍ են հավաքում և այլն։ Եվ նաև ԱԱՀ-ին, որ հատուկ հստակ հասկանանք, ինչ են իրանք սկսել օգտագործել ադրբեջանական անուններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, կրկին ես արդեն ասացի, պարոն Մինասյանի հետ ցանկը և բովանդակությունը հասկանանք, ես առաջարկը կքննարկեմ, կարծում եմ ինչ-որ քննարկման ֆորմատ, այնուամենայնիվ մենք համաձայնության կգանք։ Շնորհակալություն։